Բարերկո պարոն նախագահ, թույլ տվեք նախշնորհակալություն հայտնել այս հանդիպման համար։ Երկիրը բավական կարևոր իրադարձության նախաշեմին է եւ կարծում եմ բավականին հարցեր կան կուտակված եւ տեղին կլինի այդ հարցերի պատասխանները ստանալ երկրի ղեկավարից։ Նախ, ինչու հենց հիմա, ինչու համարադրության փոփոխությունները այս գործընթացը նախաձեռնուեց հենց հիմա, հենց այս փուլում։ Արդյոք կան խնդիրներ, որոնք լուծում են Հանրապետության ղեկավար այս պրոցեսը նախաձեռնելով եւ ձեր կարծիքով արդյոք կար այս ամենի հասարակական պահանջը։ Նախ ասեմ, որ այդ հարցը մի տեսակ որպես հռետորական է հնչում, թե ինչու հիմա։ Իսկ եթե դա անենք մի տարի առաջ կամ մի տարի հետո, այդ հարցը չէր հնչելու։ Սա մեկ, երկրորդ, ուզում եմ հասկանալ, թե ինչ է նշանակում հասարակական պահանջ եւ այդ հասարակական պահանջը ինչպես է չափվում։ Այսինքն, եթե որևէ մեկին թվում է, թե 95 թվականին ժողովուրդը դուրս էր եկել փողոց եւ պահանջում էր սահմանադրություն կամ 2003-ին ու 5-ին, ապա ասեք, որ ես ճիշտ չեմ։ Հասարակական պահանջը իմ կարծիքով արտահայտվում է քաղաքական ուժերի միջոցով։ Իսկ մեր քաղաքական ուժերից ամենախոշորները Բարգավաճ Հայաստանը, ժառանգությունը, դաշնակցությունը մշտապես հետ էին պահանջում։ Եթե չկա հասարակական պահանջ, ապա նրանք ինչու էին ասում։ Եթե հիշում եք, հնդրություններից հետո նախագահական, ես ընդառաջ գնալով ժառանգության ղեկավարի, այսպես ասած, պահանջներին, ես իրեն առաջարկեց ստեղծել մի հանձնաժողով, որտեղ ինքը կնախագահի եւ կառաջարկի սահմանադրական բարեփոխումներ։ Եթե չլներ այդ պահանջը, ես ինչու՞ պիտի իրեն առաջարկեի։ Իսկ ինչու հիմա, անկախ նրանից, երբ էլ անենք, այդ հարցը հնչելու էր, որովհետեւ աշխարհը սրընթաց փոխվում է, որովհետեւ աշխարհակաղակական իրավիճակը այսօր այլ է, որովհետեւ այսօր նաև Հայաստանի ներքաղաքական տրամադրություններն են այլ։ Եվ ես վտանգ եմ տեսնում գործող սահմանադրության որոշակի կարգավորումներով, եւ իմ պարտքն եմ համարում այդ վտանգի մասին բարձրաձայնել։ Չեմ կարող ես լուր հանգիստ մնալ եւ ասել, ես տեսնում եմ այս վտանգը, բայց քանի որ որոշ մարդիկ ասում են, որ ժամանակը չի, հասարակական պահանջ չկա, այդ պատճառով լուր մնա։ Ընդամենը առաջարկություն է եւ ամսի 6-ին տեսնենք, եթե մեր ժողովրդին պետ չի փոփոխություն, ապա այդ ճանապարհով կգնանք։ Եվ հանրաքվեի նորմալ անցկացումը օրինականության սահմանների անցկացումն է մեր երխնդիրը եւ ոչ թե բարեփոխումների անցկացումը։ Փոփոխությունների անցկացումը կյանքի եւ մահու խնդիր չի։ Եվ ընդհանրապես որևէ քվեարկություն երբեք ինձ համար այդպիսին չի եղել։ Եթե հիշում եք, նախագահական ընտրությունների ժամանակ ես ասել եմ, որ սա կյանքի ու մահու պայքար չի եւ ընտրությունների օրվան հաջորդելու են այլ օրեր։ Նույնն էլ այստեղ։ Բայց ես պարտավոր եմ ասել, պարտավոր եմ որպես նախագահ, պարտավոր եմ որպես մարդ, որ իր կյանքի գրեթե կեսը անց է կացրել ծառայելով մարմիններում, որոնք ապահովում են անվտանգություն։ Ես պարտավոր եմ, թող որևէ մեկ ասի, որ մի մարդու մեջ կենտրոնացված է այդքան փորձ անվտանգության մարմիններում աշխատելու, ներքին գործերի մարմիններում, անվտանգության խորհրդում, պետական կառավարման ամենաբարձր մարմիններում։ Պարտավոր եմ։ Սա է։ Իսկ եթե կուզեք, միանգամից կարող եմ խոսել նաև վտանգների մասին, որոնք տեղ են գտել սահմանադրական կարգավորումներում ու նաև խոչընդոտների մասին։ Տեսեք, ես ուզում եմ ուղղակի զուտ սահմանադրությունը ցիտել, իսկ մինչ այդ ասեմ, որ մեր սահմանադրությունում, գործող սահմանադրությունում կա իրավունքի և պատասխանատվության անհամաչափություն։
Ընդամենը ես 3 օրինակով կփորձեմ խոսել վտանգի ու նաև խոչընդոտների մասին։ Սահմանադրության երրորդ գլխում, որտեղ ամրագրված են Հանրապետության նախագահի կարգավիճակը, լիազորությունները և գործառույթները, մենք կարդում ենք հետևյալը։ Հոդված 49-ը. Հանրապետության նախագահը պետության գլուխն է։ Հանրապետության նախագահը հետևում է սահմանադրության պահպանմանը, ապահովում է օրենսդիր, գործադիր և դատական իշխանությունների բնականոն գործունեությունը։ Եվ հաջորդ բարբերությունը. Հանրապետության նախագահը Հայաստանի Հանրապետության անկախության, տարածքային ամբողջականության և անվտանգության երաշխավորն է։ Հիմա դառնանք այն հոդվածին, որտեղ ամրագրված են Հանրապետության նախագահի լիազորությունները։ Դա 55-րդ հոդվածն է և 55-րդ հոդվածի 12-րդ կետում գրված է. Հանրապետության նախագահը զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարն է, համակարգում է պետական մարմինների գործունեությունը պաշտպանության բնագավառում։ Ուշադրություն դարձրեք բառին. համակարգում է, ոչ թե ղեկավարում է, այլ համակարգում է։ Ասացեք, խնդրեմ, համակարգելով Հանրապետության նախագահը ինչպես կարող է անվտանգություն ապահովել։ Ես ուզում եմ մի կոնկրետ օրինակ բերել և այս օրինակի վրա ցույց տալ այն վտանգը, որ կարող է սպառնալ, իսկ հիմա մեր իրավիճակը այնպիսին է, որ այդ սպառնալիքի հավանականությունը շատ մեծ է մեր անվտանգությանը։ Մի պահ պատկերացնենք, որ 12 թվականի խորհրդարանական ընտրություններում հաղթել է մեր քաղաքական ուժերից մեկը, որի ծրագրային դրույթները իմ խորին համոզմամբ հակասում են մեր պետական շահերին։ Ես չեմ ասում լավ թե վատ, բայց իմ համոզմամբ։ Եվ այդ քաղաքական ուժը ինչ պետք է անի ընտրություններում հաղթելուց հետո։ Պետք է իր ղեկավարին կամ մարդուն, որին իրենք վստահում են, նշանակեն վարչապետ։ Մեր սահմանադրությունն ասում է, որ Հանրապետության նախագահը վարչապետ է նշանակում խորհրդարանի մեծամասնության վստահությունը վայելող անձին։ Ես չէի կարող չնշանակել և պարտավոր եմ նշանակել։ Ենթադրենք նշանակեցինք այդ մարդուն որպես վարչապետ և ձևավորվեց կառավարություն։ Էլ որակի մասին չեմ ասում կառավարության, որովհետև իրենք քաղաքական ուժ են, և եթե ես ենթադրենք չհամաձայնվեմ կոնկրետ օրինակ պաշտպանության նախարարի թեկնածուի շուրջ, ապա ճգնաժամ կառաջանա։ Բայց ենթադրենք համաձայնվեցի։ Ինչ պետք է անի այդ կառավարությունը։ Այդ կառավարությունը պետք է իրականացնի իր ծրագրային դրույթները։ Սա շատ ակնհայտ է, չէ՞։ Հիմա այդ քաղաքական ուժը, և կարող ենք կոնկրետացնել, ես մտավախություն չունեմ և չեմ կարող այսպես վերացական խոսել, ենթադրենք այդ քաղաքական ուժը նույն ժառանգություն կուսակցություններ։ Ինչ է ասում ժառանգություն կուսակցությունը։ Ասում է անհապաղ պետք է ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Կառավարությունը որոշում կայացնի, օրենքի նախագիծ կուղարկի ազգային ժողով, ազգային ժողով կճանաչի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը և համաձայն մեր սահմանադրության այդ օրենքը կգա նախագահական։ Ես պարտավոր եմ 21-օրյա ժամկետում վավերացնել այդ օրենքը կամ էլ առարկություններով ետ ուղարկել ազգային ժողով։ Բայց քանի որ իրենք մեծամասնություն են, նոր-նոր տեղի է ունեցել ընտրություններ, իրենք հաղթող են, իրենք կհաղթարեն այդ վետոն և նորից կուղարկեն նախագահական։ Եվ ես պարտավոր եմ 5-օրյա ժամկետում վավերացնել։ Բայց ինչ է նշանակում ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը։
Դա նշանակում է պատերազմ հայտարել Ադրբեջանին, որովհետև եթե դու ճանաչում ես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը, այլևս ինչ բանակցություններ? Իսկ բանակցությունների այլ ընտրանքը պատերազմն է։ Երկրորդ, դա նշանակում է խորը անհարգալից վերաբերմունք Ռուսաստանի Դաշնության, Ֆրանսիայի և Միացյալ Նահանգների նկատմամբ, որովհետև համանախագաները նրանք են, նրանք արդեն 23 տարուց ավելի միջնորդներ են, բանակցություններ են վարում, և բնական է, որ այդպիսի վերաբերմունքը նրանց համար շատ տհաճ պետք է լինի։ Հաջորդ դրույթը, եթե հիշում եք, այս տարվա մայիսին ժառանգության ներկայացուցիչներից մեկը օրենքի նախագիծ բերեց ազգային ժողով, որով մենք պարտադիր պետք է Թուրքիայից պահանջենք Արևմտյան Հայաստանի տարածքները։ Այսինքն սա ինչ է նշանակում? Սա նշանակում է պատերազմել հայտարել Թուրքիային։ Նույն պրոցեսն է տեղի ունենալու, և ես ոչինչ անել չեմ կարող, կամ էլ պետք է ղեկավարվեմ պարոն Արամ Աբրամյանի հեռուստազրուցակիցներից մեկի առաջարկով, այսինքն իրապահ մարմինների միջոցով ճնշեմ կառավարությանը կամ վարչապետին, բայց դա անընդունելի բան է։ Հաջորդ դրույթը, եթե հիշում եք, այդ կուսակցության, միգուցե ես հերթականությամբ չեմ ասում, բայց հանրությանը ծանոթ են, հաջորդ դրույթը նաև, որ պետք է հարկերը կրճատել և աշխատավարներն ու թոշակները բարձրացնել։ Իսկ մենք որտեղ ունենք փող? Մենք փող ունենք միայն բյուջեում, որը համալրվում է միայն ու միայն հարկերով, և այդ բյուջեի մի առելի մասը մենք հատկացնում ենք մեր անվտանգությանը, հիմնականում պաշտպանությանը։ Այսինքն ի՞նչ է դուրս գալիս։ Պաշտպանության հնարավորությունները սահմանափակենք, կրճատենք միջոցները, պատերազմ հայտարարենք Ադրբեջանին, Թուրքիային, և պատասխանատվությունը այդ դեպքում ո՞ն վրա։ Այսինքն Ռաֆի Հովհաննիսյանը պատերազմ հայտարարի Ադրբեջանին, անվտանգությունն ապահովի Սերժ Սարգսյանը, դա տրամաբանական է, անտրամաբանական է, հասկանում եք։ Գերագույն գլխավոր հրամանատարի գործառույթը այն չէ, որպեսզի նա նստի իր նստավայրում կամ գնա պաշտպանության նախարարություն, բացի քարտեզները և ասի, առաջին բանակային կորպուսը պետք է աճից հարձակվի, երկրորդ բանակային կորպուսը ձախից, և այլն, և այլն։ Դրա համար մենք ունենք զինվորականներ, դրա համար մենք ունենք մասնագետներ, կա գլխավոր շտաբ, և գլխավոր շտաբի գործառույթն է։ Հանրապետության նախագահի, այսինքն գերագույն գլխավոր հրամանատարի գործառույթն է մոբիլիզացնել երկրի ողջ ռեսուրսը ռազմաքաղաքական խնդիր լուծելու նպատակով, այն է չեզոքացնել հանրապետությանը սպառնացող վտանգը։ Իսկ գերագույն գլխավոր հրամանատարը, եթե միայն համակարգում է, ապա ինչպես դա պետք է կազմակերպի? Այո, եթե կառավարությունը, այսինքն խորհրդարանական մեծամասնությունը և հանրապետության նախագահն նույն քաղաքական ուժի ներկայացուցիչներն են, խնդիր չի առաջանում, որտեղ բացի սահմանադրությունից գոյություն ունի նաև կուսակցական կանոնադրություն, գոյություն ունեն կուսակցական լծակներ, և այդ հարցը կարելի է լուծել։ Եվ բացի դրանից, եթե դու նույն քաղաքական ուժի ներկայացուցիչն ես, ապա ունես նույն ծրագրային դրույթները, նույն նպատակները և այլն։ Բայց եթե տարբեր քաղաքական ուժեր են, ապա այս հարցը ինչպես պետք է կարգավորվի? Արճակատմամբ, այսինքն մի կողմից պատերազմական իրավիճակ, մյուս կողմից արճակատում երկրի ներսում, ո՞նց ենք դա պատկերացնում։ Այսինքն սա իրական սպառնալիք է մեր անվտանգությանը։ Եվ ուզում եմ, որպեսզի այս սպառնալիքը չեզոքանա, ուզում եմ, որպեսզի պատասխանատվությունը լինի այնտեղ, որտեղ կան իրավունքներ։ Սա մեկ, երկրորդ,
Կարգավորումներում գոյություն ունեն խոչընդոտներ նաև տնտեսական զարգացման առումով։ Տեսեք, 55-րդ հոդվածը չի պարունակում որևէ լիազորություն կապված մեր տնտեսության հետ։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության նախագահը ի պաշտոն է պատասխանատու չի տնտեսական իրավիճակի համար։ Բայց, քանի որ Հանրապետության նախագահը այսօր ներկայացնում է նույն ուժը, ինչ ներկայացնում է կառավարությունը, ամբողջ պատասխանատվությունը գալիս է Հանրապետության նախագահի վրա։ Խոսենք օրինակներով։ Նաիրիտի բանվորները ինչու են գալիս Բաղրամյան և պահանջում աշխատավարձ։ Եվ այն հարցին, թե բա ինչու եք եկել էստեղ, նրանք ասում են, մենք ձեզ ընտրել ենք և գիտենք, որ ամեն ինչի համար պատասխանատու է նախագահը։ Նույն հոսանքի սակագնի հետ կապված, ո՞ր գնացին այդ մարդիկ, որտեղ էին իրենց բողոքը արտահայտում։ Եվ այս հանգամանքը, որ իրականության հետ որոշակի առնչություններ ունի, մի տեսակ, չգիտեմ, ճիշտ բառն եմ օգտագործում, թե չէ, լղոզում է տնտեսական մարմինների կամ տնտեսությամբ զբաղվող մարմինների պատասխանատվությունը։ Հանրության հետ այդպիսին կալում կա, չէ՞ որ բոլոր որոշումները կայացվում են Բաղրամյանում, Բաղրամյան 26-ում, նաև տնտեսության հետ կապված։ Եթե մարդը պատասխանատու չի զգում իր կայացրած որոշման համար, այդ որոշման կայացումը վերագրվում է ուրիշին, ապա նա հետևողական լինել երբեք չի կարող։ Եվ երրորդ, ես կարծում եմ, որ ձեզանից որևէ մեկը չի ժխտի, որ մեր հանրության մեջ տարածված կարծիք կա, որ բոլոր դատավճիռները անցնում են Բաղրամյան 26-ով, միշտ դատարանում հրապարակել։ Ինչու է այսպիսի կարծիք ձևավորվել։ Շատ պարզ պատճառով, որովհետև բոլոր դատավորներին նշանակում է Հանրապետության նախագահը։ Եվ երբ որ դատավորները, չեմ ասում բոլորը, որոշ դատավորներ կատարում են իրենց սև գործը, ապա կատարում են այսպես ցույց տալու նախագահի նկարը, և մարդիկ էլ հասկանում են, որտեղ Հայաստանում անհնար է հավատալ, որ եթե դու մեկին նշանակում ես, ապա այդ մեկը քո ասածներով չի ղեկավարվում։ Բայց ինչի՞ պիտի այդպիսի իրավիճակը լինի։ Այսինքն, մենք այստեղ գործ ունենք դատական համակարգի ներքին և արտաքին անկախության հետ։ Եվ առաջարկող տարբերակով մասնագետների ճնշող մեծամասնության կարծիքով այս խնդիրն էլ է լուծվում։ Ես կարող եմ առնվազն 15 այսպիսի կետեր ասել, բայց կարծում եմ այս 3-ն էլ բավարար է, որպեսզի դուք կարծիք կազմեք իմ դրդապատճառների մասին։ Պարոն նախագահ, իմ հարցը նույնպես բխում է քիչ առաջ ջերմնշած անվտանգության վտանգներից։ Հարցը թերևս գլխավորի անվտանգության մասին է, հայտնի է, որ սահմանադրական փոփոխությունների նոր նախագծով գերագույն խաղ ժամանակ գերագույն գլխավոր հրամանատար չկա, այդ գործառույթը վերապահվում է կոլեգիալ մարմնի, կառավարությանը տվյալ դեպքում։ Իդեպ, այդ հարցը, այս դրույթը ամենաշատը քարոզարշավի ընթացքում քննարկված և քննադատվածն է։ Իմ մոտ էլ է հարց առաջացել, արդյոք գերագույն հրամանատար չունենալը խաղաղ ժամանակ խնդիրներ չի առաջացնում, ռիսկեր, վտանգներ։ Նախ պետք է նվեր ասեմ, որ դուք ու հարցում ասեցիր, որ կա գերագույն գլխավոր հրամանատար, ուղղակի այդ գերագույն գլխավոր հրամանատարը կոլեգիալ մարմին է, կոլեկտիվ մարմին է։ Անշուշտ, ոչի քարոզիչները կախված լսարանից փորձում են բերել այսպես գաղապարներ, որոնք միգուցե հաճո են պարզ մարդկանց ականջներին։ Եվ իհարկե, երբ որ գնում են սահմանամերջ շրջան և ասում են, «Բա խաղաղ ժամանակներում մեր երկիրը չի ունենալու գերագույն գլխավոր հրամանատար»։ Մարդիկ երևի տարակուսում են։ Բայց պատասխանատու հայտարարում են, որ խորհրդարանական համակարգում, այսինքն առաջարկվելիք համակարգում,
Գերագույն գլխավոր հրամանատարի բացակայությունը երկար մտորումների եւ գիտակցված մոտեցման արդյունք է։ Տեսեք, եթե բարեփոխումներ անցնեն, ամբողջ իշխանությունը գործադիր կենտրոնանալու է կառավարությունում։ Ամբողջ Եվ այս պարագայում վարչապետին օժտել նաև Գերագույն գլխավոր հրամանատարի գործառույթներով կարծում եմ ևս իր մեջ վտանգ է պարունակում խաղաղ պայմանների համար։ Ինչու՞։ Որևէտև երբ որ ասում ես Գերագույն գլխավոր հրամանատար, ապա ենթադրում ես Գերագույն գլխավոր հրամանատարի կողմից զորքի կիրառման անվերապահ մոտեցում։ Իսկ խաղաղ պայմաններում զորքը որտեղ կարող է կիրառվել։ Չեմ ուզում շատ մանրանալ, բայց ունենալով այդքան լիազորություններ ու ունենալ լիազորություն զորք կիրառելու խաղաղ պայմաններում, դա շատ վտանգավոր դրույթ է։ Ես, օրինակ, կամ իմ նախորդները, որպես Գերագույն գլխավոր հրամանատար, պրակտիկայում ինչով ենք զբաղվում։ Ամեն առավոտ պաշտպանության նախարարը զեկուցում է իրավիճակի մասին և բնական է ստանում համապատասխան ցուցումներ, կարող է օրը լինել 4 անգամ զեկուցի և նա պարտավոր է դա անել։ Բացի դրանից, ամեն շաբաթ պաշտպանության նախարարը կոնկրետ ժամի գալիս է և ընդարձակ զեկույց է ներկայացնում կապված զինված ուժերի մարտունակության, ապահովության, տարբեր խնդիրների հետ, կադրային քաղաքականության, և այդ խնդիրների մասով լուծումներ է ստանում։ Նախագահային կից գործում է զինվորական տեսչությունը, որը պարբերաբար պլանային կամ արտահերթ ստուգումներ է անցկացնում զորքերում, նպատակ ունենալով պարզել զորքերի մարտունակության աստիճանը։ Այդ տեսչությունը կարող է լինել կառավարության կից, կարող է, չէ՞։ Ու բացի դրանից, ես որպես Գերագույն գլխավոր հրամանատար, պարբերաբար տարին տարբեր առիթներով մի քանի անգամ լինում եմ զորամասերում, զորքերում, շփվում եմ հրամանատարական կազմի հետ, զինվորների հետ, զգում եմ բարեհոգաբանական մթնոլորտը։ Այս գործառույթներից որը չի կարողանալու անել խաղաղ ժամանակներում վարչապետը։ Պաշտպանության նախարարը կառավարության անդամ է։ Այսինքն պաշտպանության նախարարը կարող է ասի, ես ամեն առավոտյան չեմ զեկուցելու։ Ուրեմն հաջորդ օրը, հաջորդ իսկ պահին կառավարությունում չի լինի։ Գերագույն գլխավոր հրամանատարը, նորից եմ ասում, նրա համար է, որպեսզի խաղաղ ժամանակներում ապահովի զորքի մարտունակությունը, իսկ պատերազմական իրավիճակներում մոբիլիզացնի ողջ ռեսուրսները ռազմաքաղաքական խնդիր լուծելու համար։ Եվ եթե բոլոր ռեսուրսները կառավարության տրամադրության տակ են, ով կարող է ավելի լավ ապահովել այդ գործառույթը։ Մարդ, որը սահմանադրության պետք է համակարգի պետական մարմինների գործունեությունը, թե մարդ, ով որ պետք է ղեկավարի պետական մարմինների գործունեությունը։ Ես կարծում եմ, որ հենց այս պատճառով նաև, որպեսզի պատասխանատվությունը և իրավունքը լինեն մի տեղ, այս փոփոխությունները կատարում ենք։ Ես անկեղծորեն եմ ասում, եթե մեր երկրում գործեր մաքուր նախագահական համակարգ, միգուցե ես չգնայի այս բարեփոխումներին, միգուցե չգնայի, որովհետև խորհրդարանական համակարգ ունի իր առավելությունները, նախագահական համակարգ ունի իր առավելությունները, և օրինակ պատերազմական իրավիճակում իհարկե նախագահական համակարգը շատ նորմալ է, որևէ վտանգ իր մեջ չի ներառում, բայց չի կարելի ասել, որ պատերազմական իրավիճակում խորհրդարանական համակարգը
կենսունակ չէ։ Այդ կիսաննախագահականն է, որ կենսունակ չէ։ Իսրայելը խորհրդարանական համակարգ, այսինքն Իսրայելում խորհրդարանական կառավարում է։ Իսրայելը վտանգներ չունի։ Ընդ որում շատ ավելի մոտ օրինակ բերեմ։ Ինչ եք կարծում, Ղարաբաղում ռազմական գործողությունների ժամանակ կառավարման ի՞նչ համակարգ էր։ Իհարկե խորհրդարանական։ Բայց նորից եմ ասում, ռազմական իրավիճակում վարչապետը դառնում է գերագույն գլխավոր հրամանատարը և ունենալով խորհրդարանի սատարումը կարող է շատ համարձակ լինել իր որոշումների կայացման մեջ, վստահ լինել, խորհրդարանի ժամանակ ենթադրվում է ապրիորի, որ վարչապետը ունի խորհրդարանի մեծամասնության սատարումը, իսկ ապրիորի չի ենթադրվում, որ Հանրապետության նախագահը խորհրդարանում ունի մեծամասնություն։ Ինչ են հարցեր ուզում տալ։ Ոչի ճակատի առարկությունների թվում նաև այն է, որ մի քիչ շատ լիազորություններ են այս դեպքում վարչապետի ձեռքին կուտակվում։ Ինչ է նշանակում մի քիչ շատ։ Ընդհանրապես շատ ու քիչ է։ Իմ խորին համոզմամբ հարաբերական է։ Բայց եթե պատասխանատվությունը շատ է, ինչու լիազորությունները քիչ պետք է։ Ես այստեղ անդրադառնամ նաև մի շրջանառվող կարծիքի, դա շատ հարմար պահ է։ Գիտեք, ես բնական է, որ վերջին ժամանակներում գրեթե որևէ հերոստալիքով տրվող լուրերը բաց չեմ թողնում։ Եվ որքան էլ շատ դեպքերում անպտուղ լինի այդ ժամանակը, բայց միևնույն է, նայում եմ։ Եվ տեսնում եմ, որ շատ շատերը խոսում են այն մասին, ասում են, ով կհավատա, որ ես փոփոխություններ անում եմ, որպեսզի ընդդիմության լիազորություններն ավելանան։ Մենք ոչ թե փոփոխություններ անում ենք նպատակ ունենալով լայնացնել ընդդիմության լիազորությունները, այլ դա պարտադրված ենք անել հավասարակշռելու նպատակով, որտեղ մի կողմից գոյություն ունի ուժեղ գործադիր մարմին, մյուս կողմից անհրաժեշտ է լիազորությունները ոչտված ընդդիմություն, որպեսզի հավասարակշռի, որպեսզի հակակշռի։ Սա է, ուրիշ հակակշռելու մեխանիզմ չկա։ Սա է այդ մեխանիզմը։ Եթե ուրիշները գիտեն այլ մեխանիզմներ, խնդրեմ, ասեն օգտագործենք, բայց մեխանիզմը սա է։ Երբ որ ասում են, այդ երբանից սկսեցին ընդդիմության մասին հոգտանելը, անկեղծորեն եմ ասում, իմ խորին համոզմամբ իշխանության խնդիրը չի հոգտանել ընդդիմության մասին, բայց իշխանության խնդիրն է, որպեսզի ընդդիմությունը բնականոն գործի և լինի հակակշռող հանգամանք։